Առաջին եթերում հարցազրույցն է։ Թուրքիայի հարավ-արևելքում արևմուտքի բախումներ են գրանցվել։ Կան զոհեր եւ վիրավորներ մեծամասամբ քրդաբնակների շրջանում։ Քուրդ բնակչության բողոքի ակցիաներ են տեղի ունենում մի շարք քաղաքներում Թուրքիայի, այդ թվում Ստամբուլում, Անկարայում, Դիարբեքիրում, Անտալիայում, Մուշում, Վանում, շատ նահանգներում իշխանությունները պարետային ժամ են հայտարարել։ Այս իրադարձությունների հետքերով մենք այսօր կզրուցենք Արևելագիտության ինստիտուտի տնօրեն, թուրքագետ, ակադեմիայի թղթակից անդամ Ռուվեն Սաֆրասյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տպավորությունն այնպիսին է, որ Թուրքիան այլևս չի կարող խուսափել իսլամիստների դեմ պայքարում, թեև դեռ դիմադրում է։ Այս իրադարձությունները ինչի մասին են վկայում։ Առաջին հերթին վկայում են այն մասին, որ Թուրքիայի ներկայիս ղեկավարության իրականացվող արտաքին եւ ներքին քաղաքականությունը հերթական անգամ մտնում է մի ճգնաժամային փուլ։ Ինչպես դա եղել է եւ օրինակ անցյալ տարի 13 թվականի հունիսին օրինակ, ինչպես դա եղել է Թուրքիայի քաղաքականության հետ արաբական գարնան ընթացքում։ Եվ սա արդյունք է այն, ես կասեի, երկդիմի քաղաքականության, որը Թուրքիան վարում է իսլամական պետության Իրաքի եւ Սիրիայի կամ մյուս անվանում Իրաքի եւ Սիրիայի Իրաքի եւ Լևանտի իսլամական պետության դեմ։ Եվ սա ես կարծում եմ արդյունք է նաեւ այն սխալ հաշվարկների, որ կատարվում են Թուրքիայի ղեկավարության կողմից։ Շատ պարզ բացատրեմ։ Այս պայքարում, որ հիմա տեղի է ունենում իսլամական պետության դեմ, Թուրքիան հետապնդում է առաջին հերթին, ոչ թե այդ ռադիկալ ծայրահեղական մուսուլմանական կազմակերպությանը պարտություն մատնելու նպատակը, այլ առաջին հերթին հետապնդում է Սիրիայում իշխանության փոփոխման նպատակը։ Եվ դրա համար նա խուսանավում է ամեն կերպ։ Քրդերը նրան չեն մտածում։ Եվ երկրորդ խնդիրը, այո, նա չի ուզում այնպիսի գործողություններ ձեռնարկել, որը օգուտ կբերի քրդերին, ոչ միայն օգուտ կբերի, այլ կողակի կփրկի քրդերի կյանքը։ Չէ, բայց եկել են այդ անխուսափելի եզրին, հիմա ինչ պիտի անել։ Կոբանի մոտ ընթացող մարտերը արդեն կամ-կամի, այսպես ասած, պայքար է այստեղ։ Դեռ ոչ, Թուրքիան իր զորքերը մոտեցրել է սահմանին, բայց դեռ սպասում է։ Եվ սպասում է շատ հստակ նպատակով։ Սպասում է, որ տեղահանվեն ամբողջովին։ Այո, սպասում է շատ հստակ այդ նպատակով եւ մյուս կողմից սահմանը փակ է պահում։ Եվ քրդական ընդվզումները, որ տեղի ունեցան այս երկու օրերի ընթացքում Թուրքիայում, հենց դրանով էին պայմանավորված։ Թույլ չեն տալիս, որ քրդական ջոկատները անցնեն սահմանը Թուրքիայից եւ գան օգնության իրենց եղբայրներին։ Սա է ընդվզման արդյունքը, ընդվզման պատճառը։ Իսկ այդ Կոբանի քաղաքը փաստորեն սահմանի վրա է գտնվում։ Լավ, օդային հարվածներով փաստորեն իսլամիստ ծայրահեղականների դեմ պայքարը անօգուտ է, կարծես թե։ Չնայած ասում են, որ ամեն օր բազում կյանքեր է խլում իսլամիստներից, բայց նրանք առաջ են շարժում։ Իհարկե։ Լավ, շարունակությունը այստեղ ո՞րն է։ Ըստ Որն է շարունակությունը։ Միացյալ Նահանգները ամեն օր հորդորում են Թուրքիային, որ անցնել արդեն կոնկրետ գործողությունների, Թուրքիան ձգձգում է այդ քայլը եւ երևի դեռ կձգձգի, բայց սա նշանակում է հակասությունների խորացում Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի միջեւ։ Հավանական սցենարո է։ Կան հակասություններ եւ դրանց արտահայտումն է այն, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջո Բայդենը բառացիորեն եւ շատ հստակ քննադատեց Թուրքիային, որ նա աջակցություն է ցույց տվել ժամանակին այդ իսլամական պետության կազմակերպությանը։ Եվ հետո ստացավ Էրդողանի պատասխանը։ Էրդողանի պատասխանը եւ ներողություն խնդրեց։ Իհարկե ներողությունը նշանակում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները շահագրգռված են, որ Թուրքիան մնա իրենց դաշնակից է այս խնդրում։ Բայց իրականում նրանք չեն փոխել իրենց մոտեցումը եւ ես համոզված եմ, որ շատ լավ գիտեն, որ Թուրքիան ինչպես է օգնել այդ կազմակերպությանը եւ նույնիսկ կան տվյալներ, որ հիմա էլ շարունակում է որոշ չափով օգնել։ Գիտեն եւ պահանջում են զորք մտցնել, որտեվ դա միակ տարբերակն է ներկա պայմաններում, որ հնարավորություն կտա թույլաtsնել այդ իսլամական պետության դիրքերը Սիրիայում։
Մյուս կողմից այստեղ նաև պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ Թուրքիան որոշակի պահանջներ է դնում Ամերիկայի Միացյալ Նահանգների առջև զորքեր մտցնելու համար։ Առաջինը նա պահանջում է, որ հաստատվի ոչ թռիչքային գոտի այդ տարածքի վրա, իսկ դա պետք է անեն ամերիկացիները։ Երկրորդը պահանջում է, որ հնարավորություն տա Թուրքիային ամերիկացիները, որ իրենք զորքեր մտցնեն եւ բուֆերային գոտի ստեղծեն։ Ակնհայտորեն այս երկու պահանջներն էլ բխում են ոչ թե իսլամական պետություն կազմակերպության դեմ պայքարելու նպատակներից, այլ Ասադի կառավարությանը հարված հասցնելու, թույլատնելու նրա դիրքերը այդ նպատակից։ Դուք նշում եք գլխավոր նպատակը, թուրքերը պահանջում են հրահանգ, որպեսզի այդ ուժերը մտնեն նաև Սիրիա եւ կռվեն Բաշար Ասադի որը ամերիկացիները չեն տալիս այդ հրահանգը, այդ թույլտվությունը ավելի ճիշտ, որտեվ Լիբիայի դեպքերից հետո շատ զգուշավոր են նրանք, մանավանդ իսլամական այս կազմակերպության, իսլամական պետություն կազմակերպության առաջացումից հետո նրանք մտավախություն ունեն, որ Ասադի ռեժիմի վերանալը կնշանակի քաոսի ավելի ուժեղացում եւ իրենք ընդհանրապես կկորցնեն հնարավորությունը ազդելու իրադրության վրա։ Դրա համար նրանց դեռևս ձեռնտու է, որ Ասադը պահպանվի։ Իսկ թուրքերը ընդհակառակը դա չեն ուզում։ Այս է այն հակասությունը, որ կա Թուրքիայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջեւ։ Այսինքն պարզից էլ պարզ է արդեն, որ թուրք զինվորը իսլամիստի դեմ չի կռվի։ Անկամ տպավորությունն այնպեսին է, որ այդ պահանջները բավարարելու դեպքում էլ նրանք կգտնեն մանևրելու։ Այստեղ խոսքը գնում է ոչ թե իսլամիստների դեմ կռվելու մասին, այլ առաջին հերթին խոսքը գնում է այն բանի մասին, որ հնարավորություն տրվի իսլամիստներին կատարել սև գործը Թուրքիայի համար։ Դեռ քանի որ հնարավոր է, հետագայում կոտորել քրդերին, թույլատրել ինչքան հնարավոր է Ասադի կառավարությանը։ Հետո ես կարծում եմ, որ արդեն հնարավոր կլինի թուրքերը կամ ինչպես իրենք են ենթադրում, հնարավոր կլինի որոշակի համաձայնության գալ այդ կազմակերպության հետ եւ իսկապես հյուսիսում սահմանել բուֆերային գոտի։ Ես կարծում եմ սա Թուրքիայի հեռահար նպատակն է այս ողջ խաղում։ Հիմա եթե իսլամիստները իսկ այդ հավանականությունը մեծ է, Քոբանին գրավեն վերջնականապես, արդեն մի շարք այրերում հաստատել են իրենց վերահսկողությունը։ Եթե գրավեն, նրանք կգնան առաջ, ոչ չեն կանգ առնի այստեղ։ Այսինքն կմտնեն Թուրքիայի քրդաբնակ տարածքներ։ Իհարկե չեն մտնի։ Չեն մտնի։ Իհարկե չեն մտնի։ Որտեվ դա իրենց համար բացարձակ ոչ մի անհրաժեշտություն չի դա։ Չպետք է մոռանալ, որ Թուրքիայի այդ դեպքում որտեղ է տրամաբանությունը միայն քրդերին հետապնդելու է։ Որտեվ քրդերը պայքարում են այդ պետության դեմ, այդ իշխանության դեմ, ծայրահեղ իսլամականների։ Երկու ուժ են, որ պայքարում են իրար հետ իշխանության համար Սիրիայի հյուսիսում։ Եվ Թուրքիային ձեռնտու է, որ քրդերը պարտվեն հաղթի իսլամական ուժը։ Բայց իսլամական ուժը երբեք Թուրքիայի դեմ չի պայքարի։ Ինչու՞։ Որտեվ առաջին Թուրքիան բավական մեծ օգնություն է ցույց տվել։ Համենայն դեպս կարելի է մեծ հստակությամբ պնդել, որ իր սահմանը բաց է պահել եւ զենք զինամթերք մատակարարվել է Թուրքիայի սահմանի տարածքի վրա եւ Թուրքիայի սահմանով իսլամական պետությանը։ Բացի դրանից չի կարելի բացառել, որ իհարկե սա հետախուզական տվյալներ են, որ մամուլ են սփռթում, բայց կարելի է դա այսպես ընկալել որպես հավաստի, որ նավթի մի զգալի մասը, որ նավթի հանքերից ընկնում է իսլամիստների ձեռքը, նրանք ցիստերներով Թուրքիայում են իրացնում։ Այո։ Էլ դրանից խոսում փաստ, որ իսլամիստները համագործում են։ Այո, եւ մի փաստ էլ կա, որը էլի միջև վերջերս դա կար ամեն դեպքում։ Թուրքիայում ինչպես հայտնի է Եվ ՆԱՏՕ-ում չեն տիրապետում այստեղ։ Իհարկե տիրապետում են։ Թուրքիայում արգելված են տասնյակ հազարավոր ինտերնետային սայթեր, բայց ազատորեն գործում է, միջև վերջերս ամենայն դեպս գործում էր, մի 2-3 օր առաջ է ստուգել եմ, գործում էր մի սայթ, որը պրոպագանդում է իսլամական պետությունը եւ կոչ է անում այդ սայթի միջոցով իսլամական պետությունը թուրք երիտասարդությանը միանան իրենց։ Դա բացահայտ գործում էր։ Իսկ մյուս սայթերը Թուրքիայում արգելված են։ Այսինքն ՆԱՏՕ-ն չի վերահսկում Թուրքիայի զինված ուժերը։ Իհարկե ոչ, այդ առումով ոչ։ Եվ հենց Բայդենի հայտարարությունը դրանով էր պայմանավորված, իրական փաստերով։ Դուք պատկերացնում եք, ուր կարող է գնալ այս հակասությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ պատկերացնում եմ։
պատկերացնում եմ կարող է գնալ, բայց որոշակի սահմաններ կարող են լինել։ Եվ այդ սահմանները երբեք ոչ Թուրքիան, ոչ Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն անցնի, որտեղ երկուսն էլ կախվածության մեջ են մեկը մյուսից։ Սա է իրականությունը։ Բայց եթե ի վերջո այս ամենը բերում է տարածքների վերաձևման, այդ գործընթացը ընթանում է արդեն, սկսել է ամեն դեպքում։ Քրդերը իրավացիորեն Անկարայից զենք են պահանջում, եթե ոչ զինվոր գոնե զենք։ Զենքն էլ են մերժում նրանք։ Նույնիսկ զենք էլ չեն պահանջում։ Չէ, զենք էլ են պահանջում, զենք են պահանջում։ Զենք, զինամթերք, ինչով կռվում են։ Պահանջում են, որ իրենց թույլ տան, իրանք հնարավորություն ունեն։ Քրդական բանվորական կուսակցությունը հնարավորություն ունի իր զինյալներին զինել եւ սահմանը բացը, եթե Թուրքիայի զինված ուժերը բաց են սահմանը, կմտնեն եւ կօգնեն։ Ես նրանք լավ կռվողներ են, պրոֆեսիոնալ կռվողներ են եւ դա կարող է իրադրությունը փոխել։ Ուղղակի թուրքերը թույլ չեն տալիս, դա էլ չեն անում։ Բացի զենք տալուց։ Եվ սա խնդիրը նրանում է, որ ամերիկացիները օրինակ չեն էլ անի, թե ինչ որ ժամանակ սպասում են։ Ամերիկացիները օրինակ թուրքերից պահանջում են, որ եթե չեն մտնում, գոնե հրետանիով խփեն, որտեղ դա գտնվում է բառացիորեն սահմանի վրա։ Թուրքական հրետանի շատ հանգիստ կարող է խփել իսլամիստներին, բայց չեն անում թուրքերը։ Եվ հիմա, գիտեք, առևտուր է գնում։ Այս քանի օրերը սպասվում է նախագահ Օբամայի հատուկ ներկայացուցիչ, նախկին գեներալ Ալենի այցը Թուրքիա, որը կոորդինացնում է ամբողջ այս պայքարը իսլամական պետության դեմ։ Եվ ենթադրվում է, որ այդ այցի ժամանակ որոշակի առևտուր կգնա Թուրքիայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև եւ այդ դրա արդյունքներից շատ բան պարզ կլինի։ Բայց այնուամենայնիվ մի հարց այստեղ բարձ է մնում։ Եթե Իրաքից քրդերին տեղահանում են, ապա Թուրքիայի քրդերին ինչ են անում։ Ով Թուրքիայի քրդերը հիմա Էրդողանի կառավարությունը հիմա չէ, արդեն մի քանի տարի է փորձում է որոշակի քաղաքականություն անցկացնել։ Ես գալիս եմ Օջալանի այսօրվա արձագանքին։ Այո, փորձում է որոշակի, այսպես ասած, խաղաղ նախաձեռնությունների քաղաքականություն անցկացնել քրդերի նկատմամբ, թե բանվորական կուսակցության նկատմամբ։ Սա նրանց նպատակն է, որ հնարավոր լինի քրդական զինված պայքարը թուլացնել եւ եթե հնարավոր է նաեւ վերացնել։ Բայց ըստ էության քրդական շարժումը Թուրքիայում շատ կարևոր փուլ է հիմա մտնում։ Փաստորեն քրդերը սկսում են ավելի մեծ նշանակություն տալ քաղաքական պայքարին։ Հնարավորություն են ստանում նրանք իրենց քաղաքական ուժերի միջոցով ազդել Թուրքիայի քաղաքականության վրա։ Սա դեռ առաջին քայլերն են այս նոր իրադրությունը անում։ Ես համոզված եմ, որ քրդերին որոշակի առումով կհաջողվի այս ճանապարհով առաջ գնալ։ Օջալանը վերջնաժամկետ է ներկայացրել եւ որի պայմանները չկատարելու դեպքում նա սպառնում է դադարեցնել հաշտեցման գործընթացը, որ գործում է 2013 թվականի կարծեմ մայիսից։ Դա արդեն ենթադրում է նրանք վերադառնում են Թուրքիայի ներսում պատերազմական գործողությունները։ Այո, այստեղ երկու հանգամանք կա։ Առաջին Օջալանը հիմա լիովին չի վերահսկում քրդական բանվորական կուսակցությունը այլևս։ Դա մեկ եւ երկրորդը քրդական բանվորական կուսակցությունը այլևս չունի այն հզորությունը, որ նա ուներ մի քանի տարի առաջ։ Եվ նրա հնարավորությունները սահմանափակ են։ Դա պայմանավորված է եւ Սիրիայի իրադարձություններով եւ Իրաքի քրդական իշխանությունների քաղաքականությամբ, որ նույնպես նրանք հնարավորություն չեն տալիս, որ քրդական բանվորական կուսակցությունը իր դիրքերը ուժեղացնի, այնպես որ մեծ հնարավորություններ զինված պայքարի չունեն։ Դրա համար քրդերի համար ավելի նպատակահարմար է իհարկե քաղաքական պայքարը։ Եվ ըստ իս Թուրքիայի ներսում այսօր ինչ է կատարվում։ Մենք դա հատուկ պիտի շեշտադրենք, որովհետև այստեղ արդեն գործ ունենք մեր սահմանակից պետությունում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Ընդ որում Թուրքիայի ներսում քուրդ բողոքականների դեմ դուրս են եկել ոչ միայն ոստիկանները եւ զորամիավորումները թուրքական, այլև ազգայնականները։ Կարծես թե ոչ միայն ազգայնականները, այլ նաեւ ծայրահեղ իսլամական կազմակերպությունների ներկայացուցիչները, այսպես կոչված սալաֆիտները, որոնք գործում են Թուրքիայի տարբեր քաղաքներում, ունեն իրենց կազմակերպությունները, իրենց եղբայրությունները։
նրանք նույնպես դուրս են եկել քրդերի դեմ, այսինքն նրանք ըստ էության պաշտպանել են իսլամական պետությանը։ Այսինքն մեծ տարածաշրջանում է բռնկում սպասվում սրանից հետո։ Ինչն է, որ սցենարն է, իրադարձությունների զարգացման որ դեպքում է մեզ սպառնում ինչ-որ բան այստեղ։ Գիտեք, ամենակարևորը, որ մեզ համար վտանգավոր կարող է լինի, դա Թուրքիայի ներկայիս իշխանությունների քաղաքականությունն է, որտեղ ներկայիս իշխանությունները, այսպես ասած, կարելի ասել շփացել են այն հաղթանակներից խորհրդարանական ընտրությունների ժամանակ, որ նրանք տանում են արդեն 10 տարուց ավել է 2002 թվականից սկսած եւ Էրդողանը եւ իր կուսակցությունը 40-50% բնակչության Թուրքիայի տանում են իրենց հետևից եւ ձայներ են ստանում նրանցից։ Սա շատ մեծ թիվ է Թուրքիայի հանրապետության պատմության մեջ բազմակուսակցական համակարգի պայմաններում, սա աննախադեպ մեծ թիվ է։ Եվ այս կուսակցությունը ըստ էության միակուսակցական կառավարման համակարգ է հաստատում Թուրքիայում եւ այդ կառավարման համակարգը հիմնվում է Էրդողանի անձի վրա։ Փաստորեն Թուրքիան դառնում է ավտորիտար պետություն եւ նրա քաղաքականությունը որոշվում է Էրդողանի եւ նրա մերձակա շրջապատի կողմից։ Չեն գործում դեմոկրատական մեխանիզմները։ Իսկ եթե հաշվի առնենք, թե ինչ ձևի անհատականություն է Էրդողանը, ինչ նպատակներ ունի մեծապետական Թուրքիայի հետ կապված, Դավուդ Օղլուն էլ արդեն դառավ վարչապետ, ապա սա վտանգ է եւ Թուրքիայի համար, որտեղ նրանց այդ քաղաքականության Էրդողանի եւ նրա համախոհների քաղաքականության հիմքում ներքին գտնվում է Թուրքիայի իսլամացումը։ Եվ դա այդ քաղաքականությունը գնալով ավելի լայնանում է Թուրքիայում, որը ուղեկցվում է նաեւ դեմոկրատական իրավունքների սահմանափակմամբ։ Երկրի դրսում Թուրքիան գնալով ավելի հանդես է գալիս որպես մի այնպիսի ուժ, որը դժվար կանխատեսելի է կամ նույնիսկ անկանխատեսելի է, բայց ուժ է եւ ունի շատ հեռահար, շատ լայն մեծ նպատակներ տարածաշրջանում լիդեր դառնալու առումով։ Իսկ սա կարող է բերել նաեւ տարածաշրջանի համար շատ մեծ վտանգներ, ինչպես հիմա օրինակ Սիրիայի դեպքում է։ Եվ ես չեմ բացառում, որ Թուրքիայի այս քաղաքականությունը արկածախնդրային արտաքին քաղաքականությունը կարող է գալ ժամանակ Կիպրոսի հետ Նորվեգիա։ Իհարկե, դա արդեն հին է, մնում է եւ ռազմանավեր են Կիպրոսի ափերին կապված։ Այո, այդ գազի հետ հանքերի հետ կապված։ Եվ ես չեմ բացառում Գազը երևի պատրվակն է, չգիտես։ Ես կարծում եմ, որ սա դեռ ուղղակի կոնկրետ խնդիր են նրանք լուծում։ Ես չեմ բացառում, որ կարող է մի ժամանակ գալ, որ Թուրքիան իր այս արկածախնդրությունը տարածի նաև մեր տարածաշրջանի վրա։ Չնայած հիմա ինքը լրիվ մերձավոր արևելքով է հիմնականում զբաղված։ Էնպես որ սա մեզ համար կարող է վտանգ լինել։ Հասկանալի։ Ավարտենք, այսինքն Թուրքիան առաջինը կհաշտվի իսլամական պետության գոյության հետ, եթե վերցնենք այդպիսի նաև տարբերակ։ Այո, որտեղ շատ պարզ տրամաբանություն է։ Մի կողմից այդ պետության գաղափարախոսությունը հիմնականում համընկնում է ներկայիս Թուրքիայի ղեկավարների գաղափարախոսության հետ, այսինքն իսլամական գաղափարախոսությունը իր տարբեր արտահայտումներով։ Մյուս կողմից այդ պետությունը այնպիսի խնդիրներ է կատարելու Թուրքիայի ղեկավարների հաշվարկներին համաձայն, որոնք բխում են Թուրքիայի շահերից։ Թուլացնելու է քրդերին, վերացնելու է կամ ինչպես իրենք ենթադրում են Իրաքի միասնական պետությունը, Սիրիայի միասնական պետությունը, իսկ դա նշանակում է թուլացնելու է Իրանին, Իրանի դիրքերը մերձավոր արևելքում, իսկ բոլոր այս խնդիրները, որ նրանք ենթադրում են, որ կարող է իրականացնել իսլամական պետությունը, դա բխում է, ինչպես իրենք են պատկերացնում, Թուրքիայի հզորացման շահերից։ Եվ ավարտելով, միայն խնդրում եմ շատ կարճ, պարոն Սաֆրասյան, Քոբանի անկումը կանխորոշում է ինչ-որ բան։ Ոչ։ Ստրատեգիական առումով նա, եթե լայն նայենք տարածաշրջանի առումով, փոփոխություն չի մտցնի։ Հիմնական պայքարը իսլամական պետությունը մղում է Իրաքում։ Եվ ամենամեծ վտանգը, որ հիմա կա, դա Բաղդադի վրա հարձակումն է իսլամական պետության կողմից եւ միաժամանակ ապստամբությունը Բաղդադում։ Սա շատ լուրջ վտանգ է, որտեղ կան տվյալներ, որ մեծ քանակությամբ նրանց կողմնակիցներ արդեն կան Բաղդադում։
եւ կարող է միաժամանակ այդ դա տեղի ունենալ եւ այդ ժամանակ դա կնշանակի Իրաքի կենտրոնական կառավարության վերջնական պաշտպան։ Շնորհակալություն այսօր մեր հրավերն ընդունելու համար։ Արևելագիտության ինստիտուտի տնօրեն թուրքագետ Ռուբեն Սաֆրասյան, այսքանը, հաջողություն։